Men ca prumen. Mi. E plu? Vortex tamaliadan. Datarani. Ancamă? Pașpanvaș ce? Vore? Christ cascațumă. Te resori încă tu încă hasă, te ce iasă? Men ca prumen mi e plu? Vortex asenc. Samuel Nicoianները պաշտպանված չեն, լինելով իշխող կուսակցության անդամ, վարչության անդամ, համենայն դեպս տեղեկացնում են դեսպանատանը Միացյալ Նահանգների, թե իմացեք, կարող է հանգած բոբոն կա ինձ տանի, այդ բոբոն իրանք են, այսինքն ներսում իրանք գիտեն խայտառակությունների մասին, ավելի լավ գիտենք, հարցը մենք, մենք գիտենք ինչ է կատարվում։ Եվ այս մտնորդում կատարվեց մարտի 1-ի համագործակցությունը։ Այդ Հայաստանը այս վիճակի մեջ էր, երբ որ փողոցում անդեղ մարդկանց գնդակարեցին, մեղքը բարձրով մեր վրա։ Երբ որ զորքը անիրավ, սանրական խախտումով մտցրեցին Երևան քաղաք, հարցորեն ռազմական հեղաշրջումով եկան իշխանության։ Այս սա է ասեն ընտրությունները։ Սահմանադրությունը խախտելով, ոտնահարելով, թքելով սահմանադրության վրա։ Այս է մեր իրականությունը։ Վիկիլիքսի հետ բացահայտումները ուղիղ դրա ապացույցն են։ Ինչի մասին։ Այդ թեկուս տեղից բազմիցս ձեզ ասել ենք։ Այս էլ հայացքը օտարերկրյա դիվանագետի Եվ դրանք ուղարկած նամակների վերաբերյալ։ Ավելի լավ ապացույց մեր ասածների չէր կարող լինել։ Ինչ վերաբերում է Վիկիլիքսի այն հատվածին, որը վերաբերվում է Լևոն Տեր-Պետրոսյանին, հայ ժողովուրդը մի հատ ասվածած ունի, եւ որ մի հատ անհետ բան է լսում, կամ մի բան է լսում, քրտցողվածով պապսել էր ասում դրա մասին։ Եթե այսօրվա իշխանությունների մասին կան անուն ազգանուններ, կան կոնկրետ անձինք, կա կոնկրետ անձ դիվանագետ, որը այդ նամակը ուղարկել է, ապա այն հատվածում, որ իրենք գրել են, ինչ որ մի վիրտուալ բան, նման բան է եղել Հայաստանում։ Ես էլ մի հատ հարց ունեմ տալու, եթե նման բան է եղել Հայաստանում, ապա այդ նման բանի պատասխանատուն, առաջի պատասխանատուն, անվտանգության եւ ներքին գործերի նախարարը, այսօր ձեր նախագահն է։ Խոսքի ինչի մասին է ասել նախագահը։ Այն ինչ որ դուք ասում եք Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, Վիկիլիքսում։ Այո, վիրտուալ ինչ որ մի բան, առանց անուն ազգանունի, առանց հայանունի, առանց հասցեի, վիրտուալ, այն ժամանակ sense մի բան է եղել։ Այդ վերտուալ միտքը տեղադրված է, որը այսօր ցանկանում են հակակշիռ ստեղծել Վիկիլիքսի այն բացահայտումներին, ինչը կա, առկա է, որ Հայաստանում եղավ ռազմական հեղաշրջում, որ Հայաստանում պատգամավորը եւ սամարական դատանի անդամը վախենում է սեփական կյանքից, սա է հարցը, բա ինչ անի միջին քաղաքացին հայ, պետքնի զուս չգա, որտեղ մարդասպանը սպասում է մուտքի մոտ գնդակահարելու։ Եթե նրանք են վախենում, մենք իրանք են վախենում։ Բայց ինչ ասեք դուք։ Եթե հավատում եք Վիկիլիքսին, պետք է հավատեմ, ես չեմ հավատում։ Չեմ հավատում ամբողջությամբ։ Չեմ ասում, չկա ճշմարտ։ Ես արտասահմանյան կազմակերպությունների Վիկիլիքսին հավատում եմ իսկ չէ, այն կարող իջկանով։ Ես դա հիմք չէի։ Զանա ասես մտան աս վիրոպե։ Որտեղ ամենալավ ապացույցն է այս բանի համար։ Ես դες բան չի ասի։ Բայց ես Վիկիլիքսի դրոթը կխորհեի անալիզ կա։ Ուրեմն ես միջև չեմ հավատում։ Արտասահմանյան յուրաքանչյուր յուրաքանչյուր կազմակերպություն որպես ապացույց։ Դրանով ապացույց։ Մենք այսօր փոքր երկրում ապրում ենք, մեր եղած փաստերով դժվար չեն կարող իրար ապացուցել։ Շատ լավ, շատ։ Էլ ոնց պիտի, չգիտեմ, արելության ինչ որ, չգիտեմ, կազմակերպության, չգիտեմ, գործերից է գալի։ Լեռնի ջան, հոյակապա, քրեական գործ հարուցեք, պարզեք, ասեք, սրիկալես ունեն ասել։ Ես նորից չէ, դա վերխնդիրի չի։
Vedeți, ești ca la pocuțat.